2013 թվականի սեպտեմբերին Սերժ Սարգսյանը Մոսկվայում հայտարարել էր, որ Հայաստանը անդամակցելու է Մաքսային միությանը և միանալու է ԵՏՄ-ին։ Հենց դա էլ կանխորոշեց Հայաստանի դիվանագիտական 2014-ը։ Ռուսաստանն սկսում է խստացնել օտարերկրաքաղաքացիների մուտքը իր երկիր, դա վերաբերում էր նաև հայաստանցիներին։ Չնայած դրան, Հայաստանը հրապարակում է Մաքսային միության անդամակցելու ճանապարհային քարտեզը և դա զարմացնում է նույնիսկ ռուսներին։ Շատ արագ եք մտնում, հիացած ասում է Հայաստանում Ռուսաստանի դեսպան Իվան Վոլինկինը, հունվարի վերջին հայտնի է դառնում, որ Եվրամիության հետ առևտրային բանակցությունները Հայաստանի փոխարեն այսուհետ կվարի Մաքսային միություն, այսինքն Մոսկվան։ Չեխիա մեկնած Սերժ Սարգսյանը Եվրոպային Հայաստանում ներդրումներ անելու կոչ է անում։ Հետագայում հայտնի է դառնում, որ նա Չեխիայում ապրող հայերին ասել էր, որ չի պատրաստվում պայքարել Հայաստանը քայքայած տնտեսական մենաշնորների դեմ։ Հայաստանում սկսում է գործել ռուսական խորհրդարանական բարեկամության խումբը։ Կառավարությունը խոստովանում է, որ Մաքսային միության անդամակցումը կբերի ապրանքների գնի աճին։ Եվրախորհրդարանը կոշտացնում է Լեռնային Ղարաբաղի կարգավորման հարցով Հայաստանին վերաբերող իր դիրքորոշումը։ Առաջին անգամ ասվում է, որ Հայաստանը ձախողում է բանակցությունները։ Մարտի 27-ին Մաքում Հայաստանը տոտալիտար մի շարք երկրների հետ միասին ամբողջությամբ պաշտպանում է Ուկրաինայի դեմ Ռուսաստանի բոլոր գործողությունները, ամերիկան հիասթափված է։ Ապրիլի 1-ին ազգային վիճակագրական ծառայությունը հրապարակում է Մաքսային միության անդամակցելու մեր ցանկության առաջին արդյունքները, Հայաստանում մոտ 35%-ով կրճատվել են օտարերկրյա ներդրումները։ Արդեն ապրիլին Մոսկվան խորացնում է Բաքվի հետ ռազմատեխնիկական համագործակցությունը, Եվրամիությունը սկսում է պատժամիջոցներ կիրառել Ռուսաստանի դեմ Ղրիմը բռնակցելու համար։ Ապրիլի վերջին Բելարուսն ու Ղազախստանը դժգոհում են Ռուսաստանից ԵՏՄ-ում նրա թելադրող քաղաքականության պատճառով, Հայաստանում տագնապային տրամադրություններ չկան։ Եվրամիությունը մաղուտ հույսեր կան, որ իրենք դեռանելի կունեն Հայաստանում, բայց արդեն ծիծաղելի չէ, հայտարարում է Շտեֆան Ֆյուլեն։ Ռուսաստանի դեսպանը մեր իշխանություններին առաջարկում է չեզոքացնել այստեղ գործող հակառուսական հասարակական կազմակերպություններին, ախորժակիտ քասախ հակադարձում են ՀԿ-ները։ Հայաստանում Սերժ Սարգսյանի հրաժարականի չդադարող պահանջների ֆոնին սահմանի ամբողջ երկայնքով 2014-ի ամռանը առաջին երկու ամիսը լարված է։ Ադրբեջանը դիվերսիոն մի շարք գործողություններ է սկսում, հիմնականում անհաջող։ Համանախագահներն անհանգիստ են, հրադադարը արգելու ոչ մի կոչ չի ազդում։ Գործին միջամտում է Ռուսաստանի նախագահը, օգոստոսի 9-ին Սոչիում նա հանդիպում է Սարգսյանի և Ալիևի հետ, լարվածությունը թուլանում է։ Ռուսաստանի դեմ արևմտյան պատժամիջոցներն զգացնել են տալիս, կտրուկ պակասում են Խոպանից ուղարկվող տրանսֆերտները, պատժամիջոցները սակայն ավելանում են։ Կտրուկ ընկնում են Ավթեգինը, հոկտեմբերի 10-ին սպասվում է, որ Հայաստանը կստորագրի ԵՏՄ-ին միանալու փաստաթղթի տակ, Հայաստանում Ռուսաստանի նախկին դեսպան Վյաչեսլավ Կովալենկոն հայտարարում է, եթե չստորագրեք, ձեր պետականության ապագան կդրվի հարցականի տակ։ Վլադիմիր Պուտինը Մոսկվայում ասում է, կստորագրեն։ Ավելի վաղ ռուս մի լրագրող էր հայտարարել, տվեք ռուսաց լեզվին պետական կարգավիճակ, որ ձեր անվտանգությունը չտուժի։ Մի քիչ ավելի վաղ Ղազախստանի նախագահն էր կարդացել Իլհամ Ալիևի նամակ մտահոգությունը, Սերժ Սարգսյանը հայտարարում է, Ղարաբաղը Մաքսային միության հետ գործ չունի։ Արժույթի միջազգային հիմնադրամը սեպտեմբերի վերջին նկատում է, որ Հայաստանին սպասվում են դժվարին ժամանակներ։ Մաքսային միության անդամ երկիր Բելարուսի նախագահ Լուկաշենկոն օկտեմբերի սկզբին հայտարարում է, որ Իլհամ Ալիևի հետ իր մտերմությունն արդեն միջպետական է։ Հայաստանը օկտեմբերի 10-ին միանում է Եվրասիական տնտեսական միությանը, Ռուսաստանը Հայաստանում զորավարժություններ անցկացնում առանց հայկական կողմի մասնակցության։ Հայաստանում ամբողջ թափով զգացնել են տալիս Ռուսաստանի դեմ պատժամիջոցները, տրանսֆերտները շարունակում են կրճատվել։ Եվրամիությունում հայտարարում են, որ դեռ չեն մոռացել Հայաստանին։ Ի պատասխան դեկտեմբերին Հայաստանի խորհրդարանը հաստատում է ԵՏՄ-ին միանալու պայմանագիրը։ Հայ-ադրբեջանական սահմանի դեռևս ոչ ամբողջ երկայնքով, բայց սկսվում է ադրբեջանական դիվերսիոն գործողությունների երկրորդ ալիքը։